Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Շատ ուրախ եմ, որ մենք միասին ենք եւ դուք լսում եք Խոսք երկնքից հաղորդաշարը։ Այսօրին մենք խոսում ենք մեր կյանքի նպատակների մասին։ Կյանքի 4-րդ նպատակը՝ ծառայել Աստծուն ծառայելով մարդկանց։ Մենք դա անվանում ենք ծառայություն։ Ինչու՞ համար եմ ես ապրում այս երկրի վրա։ Ոչ միայն որ ուղղակի աշխատեմ, ոչ միայն որպեսզի ընտանիք կազմեմ, այլ որպեսզի իմ կյանքը, ընտանիքը, իմ աշխատանքը ամեն ինչ դառնա մի մեծ ծառայություն Աստված։ Աստված կամենում է, որ մենք ծառայենք իրան։ Լինելով իր զավակները, միաժամանակ մենք Աստծո ծառաներն ենք։ Եվ մեզ նա վստահել է իր գործը։ Ավետարանի բարի լուրը տարածենք այս աշխարում, որպեսզի բոլորը լսեն Աստծո մեծ եւ անսահման սիրո մասին, որպեսզի հավատան եւ ունենան մեղքերի թողություն եւ փրկություն։ Ծառայենք Աստծուն, ծառայելով մարդկանց, ամեն մեկս այն պարգևների, հոգեոր պարգևների եւ այն տաղանդների շնորհիվ, ինչ որ Աստված տվել է մեզ բոլորիս։ Ծառայեր Աստծուն, եւ քո կյանքը կստանա իմաստ, եւ դու կհասնես կյանքի եւս հերթական նպատակին։ Ամեն։